Հայբրիդ տեխնոլոգիզ ընկերությունն ամփոփել է 2022-ը մեծ ձեռքբերումներով Armenian Tomorrow Technologies խորագրով կոնֆերանսով, որտեղ առողջապահության և պաշտպանության նախարարությունների, ինչպես նաև տնտեսության զարգացման կարևորագույն ոլորտների ներկայացուցիչները, հեղինակավոր բժիշկները քննարկել են նախադեպը ունեցող վիրահատությունների արդյունքները ու ոչ միայն։ Hybrid Technologies ընկերությունը առաջինն է Հայաստանում, որը պատրաստում է անհատական տիտանե պրոթեզ իմպլանտներ։ Ընկերության շնորհիվ ավելի քան 54 զինվորի տրամադրվել է նմանատիպ իմպլանտ անվճար։ Կուզենայի ողջունեի հայբրիդ տեխնոլոգիային մեզ առողջապահական ոլորտի աշխատողներից նման հնարավորություն ընձեռնելով, որպեսզի Հայաստանում կարողանանք համահունչ 21-րդ դարի տեխնոլոգիաներին հավասար կատարենք աշխատանք, ինչու չզիջենք ոչ մի երկրի ու հարկ եղածներում ներկայացնենք մեր երկրի կատարած մեծ աշխատանքը։ Նման ծրագրերի առկայությունը երկրում շատ կարևոր է համակարգի համար, եւ այն ոչ միայն այս կազմակերպության նվաճումն է համարում, նաեւ ամբողջ երկրի։ Մինչև Hybrid Technologies ընկերության ստեղծումը Հայաստանում հնարավոր չէր ձեռք բերել անհատական տիտանե պրոթեզ իմպլանտներ։ Հիմա լաբորատորիան օգտագործելով լազերային աճեցման նորագույն SLM տեխնոլոգիան արտադրում է անհատական օրթոպեդիկ պրոթեզ իմպլանտներ ամբողջ մարմնի համար։ Ընկերության որակավորված մասնագետների թիմն աշխատում է տարբեր բարդության դեպքերի հետ։ Նրանց ստեղծած իմպլանտները կիրառվում են օնկոլոգիայում, տրավմատոլոգիայում, դիմացնոտային վիրաբուժությունում եւ էսթետիկ բժշկությունում։ Եթե մարդիկ այդ ինդիվիդուալ Endoprotezarman համար պետք է հասնեն Եվրոպա կամ Միացյալ Նահանգներ, դա կարելի անել տեղում եւ շատ բարձր որակով։ Այսօր հիբրիդ լաբորատորիայի շնորհիվ մենք ունենք այն, ինչի մասին երազում էինք 3-4 տարի առաջ, այսինքն այսպես կոչված custom made իմպլանտներ, որոնք տպվում են հիվանդի առողջ կողմի ոնց որ պրոտոտիպով եւ թույլ են տալի շատ ավելի կարճ ժամանակում, վիրահատական ժամանակի նկատի ունեմ, ստանալ շատ ավելի գեղեցիկ թե ֆունկցիոնալ թե էսթետիկ արդյունքներ։ Իսկ Hybrid Technologies ընկերությունը նախատեսում է ընդլայնվել, անհատական իմպլանտներին զուգահեռ իրականացնել նաեւ ստանդարտ իմպլանտների արտադրություն, դուրս գալ միջազգային շուկա, այդ կերպ ցույց տալով Հայաստանի ինովացիոն հնարավորությունները։ Եթե խոսում ենք անիմացիայի լեզվով, ապա այսօր մենք դրեցինք հայբրիդ տեխնոլոգիայի եւ առողջապահության 7 կարեւոր ոլորտների հիվիդային ծառի իրական սերվերը։ Վաղը այդ համագործակցության սերվերը կվերածվեն ճյուղերի, իսկ ճյուղերը կմիավորվեն տալով նոր պտուղներ։ Ես հույս ունեմ, որ մենք միասին կքայլենք այս ճանապարհով եւ շատ շուտով աշխարհին կներկայացնենք հայկական ինովացիոն տեխնոլոգիաների նվաճումները։ Made in Armenia, մագնանշոն։ Եվ գնահատելով ու կարևորելով կատարած աշխատանքը, Hybrid Technologies ընկերությունը առողջապահության ոլորտում ունեցած կարևոր ձեռքբերումների եւ ավանդի համար մրցանակներ է հանձնել հեղինակավոր բժշկական կենտրոններին։ Նունե Գրիգորյան, Լևոն Ոսկանյան, Կարեն Թադևոսյան, այսօր։